purposes. Հայցիներ, ողջունում եմ բոլորին։ Ես երկու հայտարություն ունեմ անելու քաջարանցիների համար։ Երկու հայտարություն ունեմ քաջարանցիների համար։ Ասում են, որ քաջարանի Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատի աշխատողներին սպառնացել են, ասել են, որ գնա երթի, մասնակցի աշխատանքից հանել ենք։ Ես հիմա ձեզ խոստանում եմ, որ մինչև օգոստոս, մինչև հուլիսի կեսերը այդ ձեր բոլոր սպառնացածներից որևէ մեկը չի աշխատելու Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատում։ Որևէ մեկը։ Սա առաջին հայտարարությունը։ Երիկա, ինչքան Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատի սեփականատեր մնացին, որոշ բաշի բոզիկ, բաշի բոզուկներ։ Հայաստանի ժողովուրդը իր պայաբաժինն ա ունենալու Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատում։ Ես ուզում եմ գաղտնիք բացել հիմա, բանակցային գործընթացը տեղի ունենում այդ մասով, հույս ունեմ բանակցային գործընթացում ոմանք կառուցողական դիրքորոշում կունենան, չունենան կառուցողական դիրքորոշում Հայաստանի ժողովրդի բաշի բոզուկներից Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատի իր բաժինը, խնդրում եմ ուշադրություն, իր բաժինը, խոսքը օտարերկրյա ներդրումներին որևէ բան չի սպառնում, որևէ բան չի սպառնում Հայաստանի ժողովուրդը Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատի իր բաժինը թեկուզ ազգայնացման մասին օրենքով ստանալու է։ Հաջորդը, որոշ թափթփուկ պաշտոնյաներ կան քաջարանում, ես ձեզ խոստանում եմ, որ քաջարանի այս ասֆալտին պարկելու են ընտրություններից հետո։ Այդ հաստապոր ու հաստավիզ մի քանի հոգի կա, ես էլ հաջորդ հայտարարությունը։ Բայց ամենակարևոր հայտարարությունը, որ եկել ենք մենք ձեզ համար անելու, սիրելի քաջարանցիներ, հետևյալն է, որ քաջարանով, որ սունիքով, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, մենք եկել ենք ձեզ ողջունելու և ասելու, որ սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորիդ առաջ և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված որոշ սխալների և բաստողությունների համար, այդ թվում որոշ թափթփուկ պաշտոնյաների հանդուրժելու համար, բայց ես ձեզ խոստանում եմ, որ այդ թափթփուկ պաշտոնյաները պարկելու են քաջարանի այս ասֆալտին, և ես ձեզ խոստանում եմ, Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատի այն աշխատողները, ովքեր, ով սպառնացել է, մինչև հուլիսի կես, որևէ մեկը չի աշխատելու Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատում, բոլոր թափթփուկներին պարտացնելու են քաջարանի ասֆալտին, և ուրեմն քաջարանում և սյունիքում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, բոլոր թափթփուկ պաշտոնյաները
ընտանիքներին զգուշացնում եմ, չէ թպրտալ, բոլոր այդ պարկելու են քաջարանի ասպատին, և ես դա անձամբ խոստանում, և ուրեմն քաջարանով, սունիքով, ապագակա, ապագակա, Եթե հոգի հանգիստա, հա, հոգի հանգիստա ժողորդ եստը, եկեք մեկ ռոպե լրությամբ հարգենք հանգուչալի շատակը, մեր հարգանքների հավաստիքը և լուր ենք անցնում ես ատված։ Մեր ծավակցությունները ձեզ սիրելի բարեկամներ, աստվածոքին լուսավոր, աստվածոքին լուսավոր։ Սիրելի քաջարանցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, թպարտանում ենք բոլորովս, և խոնարհվում ենք բոլորից առաջ, և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված սխալների և բաստողումների համար, այդ թվում որոշ թափթփուկ պաշտոնյաների հանդուրժելու համար, բայց ես ձեզ խոստանում եմ, որ այդ թափթփուկ պաշտոնյաները պարտելու են քաջարանի ասֆալտին, և բոլոր Զանգեզորի պանձամոլիպտենային կոմբինատի այն պաշտոնյաները, ովքեր սպառնացել են մարդկանց, որ հանրային այս միջոցառմանը չմասնակցեն աշխատանքի ցանելու սպառնալիքով, մինչև հունիսի կեսերը նրանցից որևէ մեկը չի աշխատելու Զանգեզորի պանձամոլիպտենային կոմբինատով, ով ուզում է լինի, և ես դա ձեզ խոստանում եմ, և ուրեմն քաջարանում սյունիքով ապագակա, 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 սիրելի քաջարանցիներ, ողջունում եմ բոլորին, սիրում ենք բոլորին, թպարտանում ենք բոլորովս, և խոնարհվում ենք բոլորից առաջ, և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված միշալ սխալների և պաշտոնյաների համար, այդ թվում որոշ թափթփուկ պաշտոնյաների հանդուրժելու, և ես ձեզ խոստանում եմ, որ այդ թափթփուկ պաշտոնյաները պարկելու են քաջարանի այս ասֆալտին, և դուք սեփական աչքերով տեսնելու եք այդ պատկերներն ու տեսարանները, նաև Եթե Զանգեզորի պանձամոլիպտենային կոմբինատից որևէ պաշտոնյա ձեզ ասել է, սպառնացել է այսօրվա հավաքին չմասնակցել, ես ձեզ խոստանում եմ, որ մինչև հունիսի կեսերը այդ պաշտոնյաներից որևէ մեկը չեն մնալու իրենց աշխատանքից, բոլորը ազատված են լինելու աշխատանքից, մինչև հունիսի 15-ը ես ձեզ բոլորիդ խոստանում եմ, և մեր աշխատավոր եղբայրներին ողջույն, և մենք եկել ենք ձեզ ասելու ամենակարևորը, որ քաջարանում, սյունիքով, ապագակա, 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 ծափերով ողջուն ենք մեզ հետևով մեր սիրելի հայրենակիցներին, ողջունում ենք բոլորին, սիրելի քաջարանցիներ, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովը, և խոնարհվում
բոլորիդ առաջ։ Մենք եկել ենք ձեզ մեր հարգանքի հավաստիքը արտահայտելու մեր նվիրումը եւ նվիրվածությունը եւ ներողություն խնդրելու մեր ցույց տված մի շարք սխալների այդ թվում որոշ թափթփուկ պաշտոնյաների հանդուրժելու համար։ Եվ ես անձամբ ձեզ խոստանում եմ, որ այդ թափթփուկ պաշտոնյաներին դուք տեսնելու եք այս ասֆալտի պարկած եւ բոլոր այն պաշտոնյաները Զանգեզուրի պղնձամոլեպտենային կոմբինատի, ովքեր ձեզ սպառնացել են այսօրվա հավաքին չմասնակցել բոլորը առանց բացառությամբ, մինչև հունիսի 15-ը ազատվելու են աշխատանքից, հունիսի 15-ը բոլորը առանց բացառությամբ ազատվելու են աշխատանքից, եւ այստեղ ձեզ ներողություն են խնդրելու նոր ռադեն ելնելու իրենց պաշտոնյաներից, պաշտոններից, ես սա ձեզ անձամբ եմ խոստանում, եւ ուրեմն Սունիքում եւ Քաջարանում ապագա կա, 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 պատշգամբներից եւ պատուհաններից մեզ հետեւող մեր սիրելի քաջարանցիներին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովս եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ եւ ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների եւ բարթողումների համար, այդ թվում որոշ թափթփուկ պաշտոնյաների հանդուրժելու համար, բայց ես ձեզ անձամբ եմ խոստանում, որ դուք սեփական աչքերով այդ պաշտոնյաներին հաստափոր եւ հաստավիզ տեսնելու եք Քաջարանի ասֆալտին պարկած եւ Զանգեզուրի պղնձամոլեպտենային կոմբինատի այդ պաշտոնյաները, որոնք սպառնացել են որևէ մեկին ընտրական եւ նախընտրական թեմաներով, բոլորը առանց բացառության մինչեւ հունիսի 15-ը ազատվելու են աշխատանքից, եւ ես դա ձեզ անձամբ եմ խոստանում, եւ ուրեմն Քաջարանում եւ Սունիքում ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ծափերով ողջունեն պատշգամբներին եւ պատուհաններին, մեզ հետևող մեր սիրելի հարյունակիցների, մինչև հուլիսի 15-ը Զանգեզուրի պղնձամոլեպտենային կոմբինատի անպաշտոնյաները, ովքեր փորձել են, սպառնացել են որևէ քաղաքացու, բոլորը առանց բացառության ազատվելու են աշխատանքից, եւ ես դա ձեզ անձամբ եմ խոստանում, եւ այն թափթփուկ պաշտոնյաները, ովքեր ապօրինություններ են գործել եւ սպառնացել քաղաքացիներին, դուք բոլորը նրանց սեփական աչքերով պարտած եք տեսնելու Քաջարանի ասֆալտի, ես դա ձեզ խոստանում եմ անձամբ։ Հանուն Փաշինյան, Դրեք բացեք, դուք բացեք, բացեք։ Քաջարացը տղա արունը Ռոմանա։ Բոլորն էլ գիտեն ռոմանչի։ Անցած անգամ եկել եք այս քաղաք։ Ես անձամբ այդ օրը գորեսում եի մարտական ընկերների օջախը։ Ստեղ չեմ եղել, որ ձեզ դիմավորեմ, որովհետև եկել եք այս քաղաք, եկել եք բոլորի տուն հավասար։ Ոչ մեկ իրավունք չունի այս քաղաքից մարդ անի, վնդրուք եթե հանկարծ կարա մի 10 հոգու էլ դաժե մի բան ասելով։ Դե ամեն մեկը իր ապա ինքնասիրություն ունեցող տղայա, դե ամեն մեկը խոսող տղայա, խոսել եմ, խոսելու եմ, մինչև վերջը խոսելու եմ, ինչ ընտրվել ես, կյանքում առաջի անգամ եմ ընտրության մասնակցել, այդ օրն է պսակվել եմ, որես արել, ընգաս անուն է Մարիամ, այր պատը տղա ունեմ մեկ անունը Ռաֆո, մեկ անունը Ռոբսո, ասել եմ, մինչև վերջը ասել եմ, գրծեքը չունի, Սիրելի քաջարանցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, խոնարհվում ենք բոլորիդ առաջ եւ հպարտանում ենք բոլորովս, բայց ամենակարևոր ուղերձը, որ եկել ենք ձեզ թողնելու, ձեզ բերելու հետեւյալն է, որ քաջարանում, Սունիքում ապագա կա, ապագա,
Ապագա։ Կա ապագա։ Ապագա։ Կա ապագա։ Ծափերով ողջունենք պատուհաններին, մեզ հետևող մեր սիրելի քաջարանցիներին։ Սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովատ և խոնարհվում ենք բոլորիդ առաջ։ Եղ ներողություն ենք խնդրում մեր թույլտված բոլոր սխալների և պաստողումների համար։ Եվ ես ձեզ խոստանում եմ, որ կոմբինատի այն պաստոնյաները, ովքեր սպառնացել են աշխատողների մինչև հունիսի 15-ը, բոլորը առանց բացառության ազատված են լինելու աշխատանքից, սա ես ձեզ անձամբ եմ խոստանում։ Եվ նու այն թափթփուկ պաշտոնյաների, ովքեր քաղաքացիների կամքի վրա ապօրինի ներգործություն փորձում ունենալ, դուք բոլորը դրանց տեսնելու եք քաջարանի ասֆալտին պառկած, սա էլ ձեզ անձամբ եմ խոստանում։ Եվ ուրեմն քաջարանում և Սյունիքում ապագա կա, կա ապագա, ապագա կա, կա ապագա, ապագա կա, կա ապագա, ապագա կա, կա ապագա։ Սիրելի կապանցիներ, գալիս ենք արդեն Կապան, գալիս ենք Կապան կենտրոնական հրապարակ, ծափերով ճանապարհեք, այսպես չնասեք մեր սիրելի քաջարանցիներին։ Գնացինք Կապան, Կապանի կենտրոնական հրապարակում այսօրվա մեր եզրափակիչ հանրահավաք անելու, սիրելի կապանցիներ, 10-15 րոպեից կլինենք կենտրոնական հրապարակում։ Բարեք, մի հատ բացեք դեմը։ Իկա, բաճատե։ Իկա, բաճատե։ Իկա, բաճատե։ Իկա, բաճատե։ Իկա։